Կարող ավելի հեշտ է ազգերի մասով ասել, քանի այդ բան, պատկորեն դատարկ։ Այդ ազդելու բանը պրոֆեսիոնալներ են, կարող համաձայնել։ Օքեյ, համաձայն եմ։ Միգուցե պրոֆեսիոնալներ են, ես չգիտեմ, ես չեմ սիրում ասել, կարծիքներ արտահայտել անվան։ Բայց այդ պարագայում ցանկացած տեղից կարելի է հասնել։ Ցանկացած տեղից։ Ես ձեզ իմ օրինակը բերելու եմ։ Ես իմ հանրային գործունեությունը այդ կանանքի պայմաններում շարունակել եմ։ Ու բավականին ուր եմ հանրային գործունեությունը շարունակել։ Բավականին ուր։ Այսինքն, ելնել նրանից, որ բանը, կարա, բանը, դրսևորվի, իրանք պրոֆեսիոնալներ են, գիտեն ձևը ոնց անել, այսինքն մենք շատ բանի ձև գիտենք անելու։ Բայց նախորդ անգամ մեր այն խափանման միջոցը, որը կիրառվել է մեր նկատմամբ, ի դեպ, եւս ապօրինի եմ համարում, առաջին անգամ մեզ կալանավորել է 2 ամսով։ Մի բանի մասին խոսք չկա, ես իմ մասով խոսամ վերջում։ Բայց այդ կալանքից հետո, այդ ապօրինի կալանքից հետո, մեզ տվել են վարչական վերահսկողություն։ Եթե խոսքը խափանելու մասին է որևէ հանցագործություն, ոչ թե պատժելու մասին է, ոնց որ մեզ պատժել են, նաև էս անգամ, բայց էս անգամ աբսուրդը ավելի մեծ է։ Իմ պարագայում ես համարում եմ աբսուրդ չի դա։ Դա ուղղակի եթե սրանից հետո շարունակում չեմ անում այն գործողությունները, որ կանի ցանկացած իրան հարվոր որին տանում են պրոցեսը, ստալից անգամ սկսում են վերջում, ուրեմն ես չեմ անում։ Բայց դրանք անդրադառնում։ Այսինքն մենք այն ժամանակ էլ այդ խափանման միջոցը, դա խափանման միջոցը, ոչ թե պատիժ, աշխատել է խափանման միջոցը։ Աշխատել է։ Բազմեն ասես 4 ամիս, երբ դա չի հիշում, կամ դեռ քիչ է հիշում, դրա համար կարճ տվեց սա։ 7 ամիս է իրականում։ 7 ամսով մենք զրկված ենք եղել եթեր վարելու հնարավորություն։ 7 ամսով։ Դրանից հետո բացվել է ու գրվել ու ասվել է, ես ի դեպ դրան էլ էի դեմ, ասեմ, ես դեռ դա էի համարում չափազանց բարձր, մեծ, որտեղ իրականում դա մեզ մենք որևէ ձևով չենք կարի, ի դեպ ասեմ ձեզ, ես 5 անգամ պատմական դատա։ Ես մտածում եմ, արդեն խոսքը քրեականացնող բան պետք է, օֆիցիալ նախաձեռնություն պետք է անի Երևանի դատախազության, ինքը գլխավոր դատախազ է, իհարկե մտնել պարլամենտ, դա այս ամսուկները խոսքը քրեականացնել, ես 5 անգամ 6 տարվա մեջ անցել եմ քրեական գործերով, որից երեքով արդարացվել եմ, մեկով կարճել եմ գործ։ 5 անգամ տարբեր խափանման միջոցներ։ Ու իմ համար սովորական, ես արդեն մտածում եմ, այս պահին կարող ես հիմա խոսամ նորից քրեական գործ, Ավետյանի ասել ինքն անի այդ քրեական գործը։ Առաջարկում եմ նման խոսքը ու խնդրում Ուրեմն խնդրում եմ թույլ տվեք ասել։ Խնդրում եմ խոսքը ավարտում։ Խոսքի ընթացքում բոլորի մասին ամեն ինչ չի որ կարող է ասել։ Ես ինձ թույլ չեմ տվել երբևիցե պրոֆեսիոնալ մասնագետների, պաշտպանների կամ նույնիսկ մեր աջակից որևէ մեկի նկատմամբ անհարգալից խոսք երբևէ պատվարժան դատարան, ոչ դատարանում, ոչ էլ դատարանից դուրս։ Ու խնդրում եմ ձեզնից, երբ որ տեսնում եք, որ մեղադրել ասում որ Ավետյանին ասեն, Ավետյանը անի, դա իմ անձի համար վիրավորական է պատվարժան դատարան։ Խնդրում եմ ձեզ ասել։ Իմ անձի համար վիրավորական է, որ անից հավայտեղը ստեղծել է, լսում ես, Ավետյան։ Աբսոնյան։ Իմ համար դա է Աբսոնյան։ Ներողություն, պատվարժան դատարան, եթե վիրավորականության մասին խոսեմ, ես էլ կարող շատ բաներից վիրավորվել։ Բառը վիրավորական չի։ Եթե բնորոշումը վիրավորականության սահմաններում պահել։ Խիստ կոռեկտության սահմաններում եմ պատվարժան դատարան։ Խիստ կոռեկտության, որովհետև եթե խոսում ենք վիրավորականությունից, իմ համար 2 ամիս բանտում անցկացրել ոչ մի բանի համար ամենավիրավորականն է եղել, ինչին ես կանդրադառնամ։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, վիրավորական ձևակերպումներ, եթե բառը չկա, անպարկեշտ բառ չկա, ինչպես նշում եք ձեր մեղադրանքում, մեղադրող դատախազ։ Ուրեմն ես չեմ վիրավորվում, ես էլ վիրավորվում եմ նրանից, որ դուք ինձ 2 ամիս տարել եք անիմաստ տեղը այնտեղ։ Վերաքննիչ են 10 օր հետաձգել բան, դրան էլ եք անդրադառնա, թե եք հետաձգել։ Իմ վերաքննիչից չխոսացի, չխոսացի։ Պատվարժան դատարան, որ համար ես արտահայտվում եմ այդ միջադեպի մասին։ Ինչ է Աբսոնյան, դատարանին դուք կվերադրվեք, գործ չունեք։ Շատ շատ պատվարժան դատարան, ներողություն, շարունակեք։ Ուրեմն եթե խափանման միջոցը խափանելու մասին է, ոչ թե պատժի, մենք ունենք պրակտիկ, օրինակ, պատվարժան դատարան, 7 ամիս գումարած 4 ամիս, շուրջ 11-11 տարի շուրջ մենք եղել ենք խափանման միջոցի տակ, որը բավարար չափով, բավարար չափով բոլոր ռիսկերը չեզոքացնել, ոչ թե նվազեցնել է, այլ չեզոքացրել է։ Ու այդ նույն դատավարությունն է եղել, ոչ համասեռ։ Ի դեպ, իմ պարագայում վիրավորական է, որ ասում են համասեռ արարքի ես արել, դրան էլ անդրադառնամ իմ խոսքի ժամանակ, շատ վիրավորական։ Ուրեմն նույն արարքի համար նույն դատախազը մեղադրում, տեսել է այդ խափանման միջոցի արդյունավետությունը պատժում։ Բոլորն են տեսել, ինչ ես ասած, այս գործը հանրային գործը հիմա էլ է բոլորը տեսել, թեկուզ պահպանների ծայրով, ապակիների ծայրով, բայց բոլորը տեսնում են այս գործը, տեսել են այս գործը։ Այսինքն, եթե բանի մեղադրող կողմի խնդիրը խափանելն է, հավանական հանցագործությունը Բազեն Սաղաթելյանի կողմից նորից չկատարելը, ուրեմն ինքը առաջին իրենց այդ խափանման միջոցը անում։ Բայց եթե դա տենց չի, պրակտիկան ցույց է տվել հակառակը, չնայած նրան, որ առաջին ատյանի դատարանը բավականին պատկառելի եւ բավականին լավ համբավ ունեցող շատ փայլուն իրավաբան Մասիս Մելքոնյանի կողմից ինձ ուղարկեց տեղ, այդ հանգամանքները հաշվի առնել, տենալ, որ այդ է խափանման միջոց, աշխատել այս խափանման միջոցը, այս խափանման միջոցը տվել արդյունք, դրանից հետո բան չի եղել, բայց հիմա պետք է կանոնավորել։ Բայց մեկ հատ բոլորին համար սա այնքան ակնհայտ է, որ եթե դու ուզում ես իրականում խափանման միջոց կիրառել, որը կանխի նորից հանցագործելը, հաղթելը մասին չենք խոսում։ Իմ համար շատ խնդար Վագեն իմ ընկերն է, Բագրատը, բացի է որ իմ կոլեգան է, ինքը իմ ընկերն է։ Եթե ես դառնամ մտածեմ, որ ինքը միտք ունի ես երկրից գնալու մասին, ես այդ ընկերություն չեմ անում, որտեղ իմ համար իմ պատիվը ցանկացած հրամից, հրամանից ու տարատեսակ այլ բաներից բարձր է, տղամարդկային պատիվ ամենաառաջին։ Ու այդ առումով ես չեմ էլ խոսում դրա մասին։ Բայց հանցանք չկատարել, նորից հանցանք կատարելու մասին եմ խոսում։ Չգիտեմ, ես չեմ կարող ուրիշ ենթադրություն անել, քան որ Ավետյանին ասել է, ես դրա համար եմ ասում, ես հիմա հիմնավոր թե չեմ ասում, որտեղ ինքը որպես դատախազ, իր աչքով, իր փորձով, պրակտիկայով տեսել է, որ դատարանում այս մարդկանց նկատմամբ կիրառվել է այս խափանման միջոցը, որը ամենամեղմն է եղել, այդ պահին իրաց դրած 3 ամիս քառակուսի դուրս, եւ այդ խափանման միջոցը ամբողջությամբ բավարարել է այդ ընթացքում հանցանք, նոր հանցանք չգործել։ Իսկ վկայի մասով, պատվավոր դատարան, կխոսանք մենք, բայց ես ձեզ մի բան ասեմ։ Մենք անցնում ենք երկու դրվագով ըստ էական գործում, երկու դրվագով, երկու կոնկրետ հաղորդումով, երկու կոնկրետ հաղորդման մասին է խոսում, որը գործող վկան ասում է, որ չի տեսել։ Այս գործող վկան սրա հետ չգործում է։ Ինչ ունեն այդ մարդկանց ասել։ Այս մարդն ասում է, տղեկ, հարգելի քննիչ, ես չեմ տեսել այն բանը, որը մեղադրանք եք առաջադրել։ Ինչ բան գործ եք վկայի։ Այս ով կարող ասել։ Ինչ գործ, ինչ ազդեցություն գործ եք վկայի։ Գործ եք չի, գործի մասին։ Ես իմ ասում ասեմ, իմ ազդեցություն գործելու հնարավորությունների ու այս ընթացքի մասին։ Շնորհակալություն։